հայերենի լեզվի տարեվերջյան գիտելիքների ստուգման մասին։ Քանի որ այս տարի որոշել են մեր գիտելիքները թերապիայով ստուգել, մենք նախապատրաստվում ենք ստուգումներին։ Թելադրություններ են գրում, բայց ականջակալներով։ Հատ կարծիքներ ունեմ, բայց իմ կարծիքով թելադրությունը այդքան լավ, այդքան է օգտակար բան չէ։ Մենք դասարանում ենք գրում ամեն ինչ անում, իսկ մի հատ փոքր թելադրությունը մեր որոշումն է, մենք գնալու ենք յոթ դասարան, թե ոչ։ Ես դուր եմ գալիս ականջակալներով թելադրություն գրել, որովհետև երբ որ ինչ-որ մի բառ չես հասկան, կարող ես հետ տաս ու իմանաս այդ ինչ բառ ա։ Ես մտածում եմ, որ մեր կրթահամալիրի երեխաների համար ավելի հարմար է, որ մեծ բան դնեն գրամոֆոն, որից ձեն է գալիս ու բոլորը կարող են լսելով ականջակալ չի բերել, նաև կարողանա գրի։ Իմ կարծիքով ավելի հարմար է թելադրություն գրել ականջակալներով, որովհետև դու որտեղ որ կանգնել ես, կարող ես կանգնացնել ձայնագրությունը և նույնիսկ այդ տեղը լսել, որ կարողանաս ճիշտ գրել և լավ արդյունքներ ունենալ։ Թելադրությունը շատերի համար վատ է, շատերի համար լավ, որոնք չեն կարողանում թելադրություն գրել, խորհուրդ կտամ իրան տանը շատ պարապեմ, որ կարողանան 4 դասարան անցնեն։ Իմ կարծիքով ճիշտ չէ, որ այս տարի թելադրությունով են ստուգելու մեր գիտելիքները, որտեղ այն 3 տարի քննություն չեն գրել։ Թելադրություն չեն գրել։ Թելադրություն չեն գրել։ Բայց հեշտ է հիմա, երբ փորձում ես գրել, հեշտ է ստացվում ալին, թե ոչ։ Եվ նույնը ես այն կարծիքին եմ, որ անարդար է թելադրությունը կապչունի, մենք այդքան բլոգային աշխատանք ենք անում, կարելի է դրան որպես միավոր հաշվել ու անցնել 4 դասարան։ Իսկ 5-րդ։ Իսկ ով չի արել, կմնա նույն դասարանում, 4 դասարան։ Պետք է չվախենալ քննություններից և վստահ լինել, որ կփոխադրվես դուինգերով դասարանում։ Մեր գրթահամալիրում ամեն ինչ վերածվում է ստեղծագործական աշխատանքին, նույնիսկ թելադրությունը։ Օրինակ ուրիշ դպրոցներում քննության ժամանակ թելադրություն գրելիս ուսուցիչը թելադրում է, իսկ սովորողները գրում է դետրի մեջ և հասուն ուսուցչին ստուգելու համար։ Իսկ մեր գրթահամալիրում տարբերությունն այն է, որ թելադրությունը գրում ենք ականջակալներով 1, երկրորդը համակարգչով ենք գրում և երրորդ ինքներս ենք ստուգում մեր թելադրությունները։ Թելադրությունը գրելուց հետո ինքնաստուգում ենք անում, մեր գրած թելադրությունը ստուգում ենք, համարները հիշում ենք դեղնով։ Ես ինքս ստուգեցի և ոչ մի սխալ չնայան, նայեք իմեջի վրա ոչ մի դեղին չկա։ Ես էլ ոչ մի սխալ չնայան։ Ես վերջացեցի իմ աշխատանքը և հիմա ստուգում եմ, տեսնեմ սխալներ արել եմ, թե ոչ։ Ուսումնական է։ Ամեն ուսումնական է, եւ դու հասկանում ես սխալները ու փորձում ես այնպես անել, որ այդ սխալները չլինեն։ Դա ինքնին քայլապես չի գնել։ Քննության օգուտը թերածությամբ դրել է, որ թերածությունը դրել սովորեցի։